Միջնորդությունը եւ կալանք տվեց 2 ամիս ժամկետով, այո։ Այսինքն մեր հույսերը հոդս ցնդեցին, չգիտեմ, բառեր չեմ կարողանում գտնեմ ասելու, բայց սա է մեր իրականությունը, ինչի մեջ մենք այսօր ապրում ենք։ 12-րդ դասարանի աշակերտին գտան, որ պիտի անպայման կալանք կիրառեն, հիմա էս ունենք, պիտի գնանք առաջ պայքարենք մինչև վերջ։ Հələ չի տվել 1 ժամվա ընթացքում որոշումը գտա, չունենք հիմնավորումները։ Երկու հոդվածներով են ինչ-որ առաջադրվել է մեղադրանք։ Ոչ, Դավիթը մարտական հանգիստ տղամարդավարի պահված դրսևորեց, հուսամ կդրսևորի ամբողջ ընթացքում եւ արդարությունը կհաղթի, այսքան բան։ Հիշում էր արտահայտություն, որ քաղաքական գործունեությունն է խոչընդոտվել։ Ձեր կողմից եղել է, հա, հակափաստարկ եկեղեցում ինչ գործունեություն։ Կարծում եմ, այն միջնորդությունից ինչ որ ներկայացվել էր, պաշտպանական խմբի կողմից քարը քարի վրա չի թողնվել, ոչ մի բան չի մնացել այդ միջնորդությունից, բայց ունենք այն ինչ որ ունենք։ Լավ ժողովուրդ, էմոցիաները շատ են, այո իհարկե շատ, բայց չենք թողելու այդ երեխուն այնտեղ։ Քիչ առաջ փաստաբանը տեղեկացրեց, որ դատարանը բավարարել է միջնորդի քննչի միջնորդությունը, Դավիթ Մինասյանը 2 ամսով կալանավորվեց, ահա այստեղ տեսնում եք, որ Դավիթի մայրիկի Տիկին Գայանեի ինքնազգացողությունն է վատացել, փաստաբանները փորձում են նրան Հիմա ամենակիչ այսպես կոտրվելն ապետ։ Մի հատ հələ բոլորը ուժերերը հավաքեք, մի կոտրվեք ոչ մեկը։ Արդարությունը հետ չի տրվում։ Երբ որ կստանանք նոր ձեր հարցերի պատասխանը կտամ, հիմա չգիտեմ պարոն Մարտիրոսյանը ինչեր է գրել այդ որոշման մեջ։ Երբ որ կարդամ ամեն մեկս մեր գնահատականը կտանք, բայց նորից կրկնում եմ, այն միջնորդությունը, ինչը որ ներկայացվել է դատարան, պաշտպանական թիմի կողմից ուղղակի ջախջախվել է, հատիկ չկա, տող չկա ըստ ինձ։ Ինչ հիմնավորում էին ներկայացնում դատարանը։ Դե հիմա նորից չկրկնվենք, տարբեր բաներ են բերում։ Գտնում են, որ 12-րդ դասարանի աշակերտը պիտի կալանքի տակ գտնվի, բայց մի շարք առանձնապես ծանր հանցագործությունների մեջ մեղադրվող մարդիկ կարան վարչական հսկողության տակ գտնվեն տնային կալանք։ Ոչ մի բան հաշվի չառավ, ոչ մի բան, ոչինչ չի հաշվի առնվել։ Դե առանձին թեմա է, դրա շուրջ միջնորդություններ համապատասխան կանենք, այո։ 5 տարի, 2-ից 5 տարի է մյուս բան։ Որևէ կերպ հիմնավորվեց այն դատարանի կողմից, որ օրինակ մի դեպքով մարդ է կալանավորվում, սակայն տուժող չկա։ Ոչ, այդ հարցերը սաղ բարձրացվել են, բայց որևէ բան հիմնավորում չկա։ Հիմնավորում հիմա մի բան էր։ Պիտի կալանավորեին, թե չկալանավորեին կամ կիրառեն այլընտրանքային խափանմիջոցներ։ Դատարանը գտավ, որ միայն կալանավորումն է իզորու ապահովել մեր պաշտպանյալի իրավաչափ վարքագիծը, որը ըստ ինձ աբսուրդ է ուղղակի։ Երեք նաև տեսագրություններն եք դիտել, հա, տեսագրությունների հետ կապված։ Սրան նախորդել էր առավոտ շուտ, նաև խուզարկության էին նորից կրկին մտել, մենք արդեն երբ որ եկանք Ոչ, իհարկե ինչ կար, որ ինչ հայտնաբերեն, ոչինչ չկար։ Երկրորդն։ Ես այդ քաղաքական գնահատականներից զերծ կմնամ, կթողեմ հանրությանը, թող գնահատականները տան։ Դատավորի համոզմունքին կամ դատախազը, որ իրականում Գևորգ Գևորգյանը այստեղ փորձել է հապրեպ սադրանք կազմակերպել տղաների միջոցով։ Արգելիս, երբ որ որոշումը ստանամ, կարդամ կտեսնեմ, թե ինչ մտքի գոհարներ կան այնտեղ շարադրվել։ Անպայման բողոքարկվելու են, ինչի մասին է խոսքը։ Ինչ հաջորդականությամբ են տեսագրությունների ժամանակավորությունը դիտում եք գործողությունների ինչ հաջորդականությամբ են։ Որ գործողություններ։ Ասենք հրել են տղային, որ ինքը այդպես զուգվելով փոխել է։ Բա իհարկե հրել, ոչ միայն հրել են, գցել են գետին, ընկելած, տեսնում եք տեսայիզում երևում է, որ անգամ ծնոտը ցավում է։ Այո, բա իհարկե։ Ժողովուրդ, սա իրականության հետ, այս մեղադրանքների հետ մի վարքյան ընդհանրապես աղերս չունի։ Մենք հիմա մի պրոցեսի մեջ ենք, որը ըստ ինձ շատ վատ է եւ սա լավ տեղ չի տանելու մեր երկրին ու բոլորիս։ Դավիթը քաղ բանտարկյալ է թե ոչ։ Մեր այդ հարցերից չպատասխան։ Տղաների հետ գործ ունի քաղաքական ուժի հետ եւ նրանք Այո։ ադրում են
եւ նրա ամբողջ քննության ընթացքում ուղղորդել Դավիթը մի անգամ եւս նորից կրկնում եմ, Դավիթը 12-րդ դասարանի աշակերտ է, որևէ քաղաքական գործունեությամբ չի զբաղվել եւ չի զբաղվում, եւ փառահեղ աշակերտ է։ Ամբողջ դպրոցը հպարտացել է Դավիթով, կարծում եմ հլա առիթ կունենանք մենք ազգովի Դավիթով եւ նրա եղբորով հպարտանալու։ Այո, իհարկե, հիմա տեսեք, Դավիթին այսօր զրկեցին դպրոցն ավարտելու, միջնակարգն ավարտելու հնարավորությունից։ 2 ամիս հետո վերջի զանգալնելու բոլորի համար Դավիթի համար չի լինելու։ Ում խղճին է մնացել սա։ ինստիտուտն այն պիտի։ Չունեմ ասել, լավ, ժողովուրդ, ես էլ եմ բաղած։ Տղաների հեռախոսն արգրավել են։ Բանի Միքայելի հեռախոսը կորել է այդ քաշքշուկի ժամանակ մենք հենց դրա վերաբերյալ հաղորդում էլ պետք է տանք թե ուր է Միքայելի հեռախոսը։ Չգիտենք ուր է։ Եկավ եզրակացություն։ Չէ, դեռևս չի եկել։ Տիկնազորի անդամը Երկու անց արձակնվել են, այո։ Գալստյան մեկինը Վանյան ազգանուններով։ Կարգավիճակում ովքեր են։ Թիկնազորի աշխատակիցներ են, նորմալ ցուցմունք էին տվել, կարծում եմ, ինչ որ այդ պահին ինչ մեզ ներկայացվեց, եթե այդ միատնամ։ Ներկայացնել։ Ինչ անենք։ Հարվածող թիկնապահի դեմ չեք ներկայացում պատասխանատու։ Ես հիմա չեմ ուզում մեր մարտավարությունը բացեմ, ամեն ինչ արվելու է, բան չենք թողելու, հավաքվել ենք մեր ընկերներով եւ ամեն ինչ անելու ենք այս անարդարության դեմ պայքարելու համար։ Կարծում եմ առաջ Աստված չի թողի, որ Ծաղկազարդի օրը աշակերտներ ձերբակալվեն ու տենց մնա։ Այդ օրը ինչ խորհուրդ ուներ։ Հիսուսը գնաց երեխեքին ընդառաջ, մենք ինչի գնացինք, մենք ինչ արեցինք։ Այսքան բան։ Իսկ Փաշինյանը ունի Ասեցին արմավիր քերակատարողական հիմնարկ են տեղափոխելու, չլսեցի Սուզի։ ուժեղի կարգավիճակ պարում են։ Ոչ, այդ հարցը ես էլ եմ բարձրացրել, չունի հիմա։ Չի ներկայացնվելու, դուք չեք փորձելու միջնորդ։ Դե չեմ ուզում մարտավարությունը բացեմ, ամեն ինչ արվելու է, նորից եմ կրկնելու։ Չի հարցակնվել մարտի գործից հետո որևէ այլ գործով, այդ թվում իր ավտոշարացյան վրա երթով սպանված աղջկա դեպքով։ Հուսանք, որ Դավիթը շատ բան կփոխի մեր երկրում։